Բայց ինչ է խանգարում, որ Փաշինյանը ներսում լինի եւ քաղաքացիներն էլ այցելեն։ Չի լինում տենց, օրակարգային հարցեր կա, մենակ Փաշինյանը չի, կառավարությունն, ազգային ժողովն, դիվանագիտական ներկայացումներն են Հայաստանի։ Եթե կա պետական ինչ որ կարգ, այդ կարգը պետք է պահել։ Պարզապես այս տարի առաջին անգամ երևի տեղից է փակ ու ժամն է փոխվել։ Վերջին տարիներին միշտ այդպես փակվում է եւ մեզ դժգոհություն։ Վերջ միշտ է փակվել, վերջի տարիներին չէ, միշտ փակվել է, պրոստ ժամը 11-ին է փակվել ու փակվել է այն վերևից։ Միշտ է փակվել, 60 որ թվից է այս ամեն ինչը որ կա, 65 թվից փակվել է։ Երբ որ արարողակարգ կա, փակվել է։ Ցուցամետներից զեկուցեք, թե իրավիճակը բարդանալու է, լարվելու է Իրավիճակի հետ կապված ինչ կարող եք ասել, որքանով ենք այսօր որպես առաջնահերթություն բարձրացնում այս ցեղասպանության հարցը։ Ով բարձրացնում։ Հայաստանը։ Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգում ցեղասպանության հարց պետք է չլինի ընդհանրապես։ Ցեղասպանություն դա իրականություն է, դա չի կարելի դնել առևտրի։ Երբ որ պետության արտաքին քաղաքականության մեջ կա որևէ հարց, այդ հարցը առևտրի ենթակա հարց է։ Իսկ ցեղասպանությանը երբեք առևտրի ենթակա հարց չի կարող լինել։ Բայց անկախության հռչակագրով սահմանված է, որ մենք պետք է լինենք պահանջատերը ցեղասպանության, պետք է պայքարենք ճանաչման համար։ Ես հիմա ասացի ինչ է նշանակում դրածը, հետո ինչ որ դրածը։ Շատ բան գրած է, հա, գրած է, գրած է, դրած է։ Ինչ հետո ինչ որ գրած է։ Անկախության հռչակագիրը հիմա Ես էլ ձեզ ասում հստակ ոնց է ընդունված միջազգային պրակտիկայում։ Եթե դու քո արտաքին հարաբերությունների օրակարգում ունես հարց, ուրեմն պատրաստ ես այդ հարցը վաճառել ինչ որ բանի դիմաց։ Ցեղասպանության հարցը վաճառքի ենթակա չի ու չպետք է լինի օրակարգում։ Դա իմ մոտեցումն է։ Մեր փոխարեն ո՞վ պիտի այդ ճանաչման գործընթացին նպաստի, մեր փոխարեն ո՞վ պիտի դրա առաջամարտիկը լինի, դա էլ է, չէ՞, արտաքին Չէ, դա առաջին հերթին ոչ, դա չպետք է, նորից եմ կրկնում։ Դուք պատրաստ եք բանը ցեղասպանությանը վաճառել ինչ որ հարցի շուրջ։ Դիվանագիտությունը դիվանագիտությունը դա վաճառք է։ Իհարկե, իհարկե, առևտուր է դա։ Դիվանագիտությունը դա առևտուր է, ժողովուրդ։ Հարց ես դնում, որի պատրաստ ես փող զիջում գնալ կամ չգնալ, չէ՞։ Կամ ինչ որ, եթե այդ հարցը կա, ուրեմն այդ հարցը ենթակա է քննարկման։ Ցեղասպանության հարցը երբևէ չպետք է լինի քննարկման առարկա։ Ժողովուրդ, պետության մասին ենք խոսում, մենք դիվանագիտության մասին ենք խոսում, դուք ոնց կարող է անցյալի Ինչպես, որ պետություն։ Ինչ է նշանակում էջը փակել։ Իր ժողովրդի էջը։ Հիմա դուք ինչի ուզում առևտրի առարկա դարձնել։ Հա, 30 տարի չի եղել, Ռոբիկն է մտցրել։ Դիվանագիտությունը, ներողություն։ Չի եղել, Ռոբիկն է մտցրել այդ հարցը, չի եղել։ Քոչարյան Ռոբիկը։ Չի եղել մինչև այդ։ Պետական մեր արտաքին հարաբերությունների հարց ցեղասպանությունը չի եղել։ Ռոբիկի ժամանակ մտցվել է, չգիտեմ ինչ բաներից ելնելով։ Դե չեմ սխալվում, մի անգամ էլ ասել է, ես չգիտեմ այդ ցեղասպանությունը ինչ է, բայց Սփյուռքին պետք է։ Նույնիսկ խորհրդային միության ժամանակ է Ծիծեռնակաբերդը Ով ասում չխոսվի, ժողովուրդ, ասում եմ արտաքին հարաբերությունների մեջ պունկտ որպես չպետք է լինի։ Այդ արտաքին քաղաքականության մաս չպետք է լինի, դա ասում եմ։ Թվականին Ծիծեռնակաբերդ է կառուցվել։ Հիմա ո՞նց եղավ, որ Ռոբերտ Քոչարյանն է մտցրել արտաքին քաղաքականության օրակարգ։ 65 թվականին մտցվել է օրակարգ արտաքին քաղաքականության։ Ծիծեռնակաբերդը Չի եղել, մի հատ գնացեք օրակարգերը կարդացեք, էլի։ Կարդացել են։ Ասենք չեք կարդացել, ժողովուրդ, չի կարելի տենց պրիմիտիվ բան անել։ Գնացեք, կրթվեք, նոր եկեք խոսացեք, էլի, ասեք 65 թվին կառուցվել է։ Բոլորը անկիրթ են, Փաշինյանն ու իր կառավարության անդամները կամ իր Փաշինյանի կառավարության մասին չեմ խոսում, այս մինչև հիմա կա, չէ, բանում արտաքին քաղաքականության պունկտ որպես։ Ես ասում եմ, սխալ է, չպետք է լինի դա։ Պետք է ժամանակին հանել, որովհետև չի կարելի ցեղասպանությունը դարձնել առևտրի առարկա։ Պահանջատիրությունը այդ ե՞րբ է առևտուր։ Դրան էլ Ինչին պահանջատիրություն։ Բայց դուք ինչու եք դիվանագիտությունը առևտուր համարում, ասում որ Որտեւ տենց է ձևը, որ գնացեք կարդացեք ինչա դիվանագիտությունը։ Որ տեղ է գրած։ Բոլոր տեղերը գրած է, բոլոր տեղերը գրած է։ Դիվանագիտությունը, երբ որ արտաքին քաղաքականության մեջ մտցնում ես ինչ-որ պունկտ, այդ պունկտը պատրաստ ես սակարկել։ Պունկտի վերաբերյալ պատրաստ ես քննարկել ինչ-որ հարց։ Հիմա Արցախի հարցն էլ առևտրի հարց, երբ որ բանակցում Արցախի հարցը Հայաստանի Հանրապետության ինչ, իհարկե առևտրի հարց էր։ Բա ինչ էր։ Բա փող զիջումներ ինչ առևտուր չի։ Եթե փող զիջում, Զիջում առևտուր, բա ինչ վճարում ես մի բան գնելու համար։ Դա է առևտուրը։ Շատ շատ պրիմիտիվ եք մտածում։ Ուրեմն երբ որ փող չկար, պատմությունը որ նայեք, երբ որ փող չկար, մարդիկ ինչ որ բան տալիս էին, ինչ որ բան վերցնում էին։ Դա էլ էր առևտուր։ Ինչ պարտադիր է փող լինի։ Ասենք չի կարելի այդքան պրիմիտիվ։ Ինչու համարում եք առևտուր։ Ցանկացած բան, որը քննարկման ենթակա, դա առևտուր է։ Ինչ որ կա, այդ եմ ասում։ Ինչ հայրենիքի համար կռիվ։ Ինչ եք խոսում։ Ինչ եք խոսում։ Ես կռվից խոսացի։ Ո՞վ է խոսել Արցախից։ Արցախից հարց տվեցին, ասեցիք առևտուրի առարկա էր Արցախը։ Արցախի հարցը եղել է քննարկման առարկա, որը ինքը իրանով առևտուր է։ Ես քեզ էս եմ տալիս, դու ինձ էս ես տալիս։ Արցախը մեր հայրենիքն է, մենք մեր հայրենիքի համար կռիվ ենք տվել։ Դրանք տարբեր բաներ են։ Ռիփսիմե, չեք ուզում ընկալեք ինչ եմ ասում։ Երբ որ ինչ որ բան քննարկվում է, դա առևտուր է արդեն։ Փող զիջումը ի՞նչ է։ Մանրացնել հայրենիքի պաշտպանության հարցը։ Ինչ պաշտպանության հարց։ Ինչ մանրացնել։ Մեր տղերքը որ գնում զոհում են, չեն ասում էս առևտուր։ Տղեքի մասին ենք խոսում մենք։ Տղեքի մենք խոսում ենք, որ մենք խոսում ենք դիվանագիտության մասին։ Դուք ինչ եք առաջարկում։ Մենք խոսում ենք դիվանագիտության մասին։ Եթե խոսում ենք դիվանագիտության մասին, խոսում ենք այդ բանը։ Բայց երբ որ այս ցեղասպանությունն էլ ուրանանք, հարցը փակենք, դնենք։ Ո՞վ ասում ուրանանք։ Ո՞վ ասում ուրանանք։ Ասում եմ մի արեք առևտրի առարկա մի սարքեք, մի դրեք Թուրքիայի հետ, մի մտցրեք, ասեք Թուրքիային, ասեք մենք չէ, այ նորից եմ։ Ինչ անեք։ Ինչ եք առաջարկում, ո՞րն է լուծումը։ Լուծումը ես չգիտեմ, ես լուծում առաջարկող չեմ, ես անասնաբուժ եմ մասնագիտությամբ, կարծում շատ լավ գիտեք բոլոր, վաղն էլ մեր օրն է։ Հիմա հարցը հետևյալն է, երբ որ կա ցեղասպանություն, որը անբեկանելի, անհերքելի իրականություն է, չի կարելի դա դարձնել սակարկման ենթակա, որովհետև դու երբ որ սարքում ես սակարկման առարկա, Թուրքիան ասում է արի հանձնաժողով ստեղծենք պատմաբաններ, տեսնենք իրականում եղել է թե չէ։ Իսկ դու չպետք է գնաս դրան։ Ոչ հանձնաժողով պետք է ստեղծես, ոչ էլ Թուրքիային թույլ տաս ինչ որ ձևի միջամտի այդ հարցին։ Ցեղասպանությունը իրականությունն է, ցեղասպանությունով զբաղվում են մարդիկ, կան կառույցներ, որոնք զբաղվում են, պետական արտաքին քաղաքականության մեջ չպետք է լինի ցեղասպանության հարցը։ Այդ եմ ասում։ Գնել եկի Վահագնի Ալեքսանյանին է խեղճի ասա, որ հայ զինվորից դիքա ծախել է թուրքին։ Նիկոլն է ծախել երկիրն ու հայրենիքը։